Բարև ձեզ։ Եթե ինչպես փաստում են համաշխարհային առողջապահության ոլորտի մասնագետները, մարդու հոգևոր և ֆիզիկական կեցության ամենաունիկալ ֆենոմենը այսօր դեպրեսիան է, ապա հասարակական հարաբերություններում այդ ֆենոմենը կոնֆլիկտն է։ Կոնֆլիկտի ու դրա հաղթահարման մեխանիզմների միջոցով է ձևավորվում մարդն աշխարհում և մարդու աշխարհը։ Կոնֆլիկտը արվեստում։ Այսօր այս թեմայի քննարկման համար տաղավար ենք հրավիրել ժամանակակից արվեստի ինստիտուտի տնօրեն Նազարեթ Կարոյանին և նկարիչ Ստեփան Վերանյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կոնֆլիկտը արվեստում ամենաերևի գլխավոր մոտիվատորն է, խթանիչը։ Եվ այնուհանդերձ, ինչպես է արվեստը ընկալում կոնֆլիկտը, ինչն է արվեստի համար համարվում կոնֆլիկտ։ Պիտի փորձենք ընթացքում ձևակերպենք, թե ինչ կոնֆլիկտի մասին է խոսքը. Կոնֆլիկտը նկարի մեջ, կոնֆլիկտը նկարի առաջ, կոնֆլիկտը նկարի շուրջ, կոնֆլիկտը նկարը դիտողների միջև, կոնֆլիկտը նկարը կազմող միջոցների միջև, այսինքն պիտի կոնկրետացնենք, որպեսզի մեր խոսակցությունը ավելի առարկայական դառնա։ Արվեստ ասելով պիտի հասկանանք, որ այսօր պիտի խոսենք մասնավորապես կերպարվեստի մասին։ Ուրեմն, մինչև արդյունաբերական հեղափոխություն, մինչև, ասենք, ներքին այրման շարժի հայտնագործում, մինչև լուսանկարչական ապարատի հայտնագործում, կերպարվեստը ինքը հիմնական մեդիաներ, հիմնական միջոցներ, որը որ իրականացնում էր երկու գործառույթ. վավերագրում, փաստագրում, այսինքն մտապահելու համար, որպեսզի փոխանցվի, և իբրև տեղեկատվամիջոց. Այսինքն բոլոր բախումները, քաղաքական, կրոնական, պատմական, գեղագիտական բախման պիկերը արվեստը ֆիքսում էր իբրև այդպես տեղեկատվամիջոց և վավերագրող միջոց։ Այն ինչ որ այսօր անում են ԶԼՄ-ները, այսինքն հիմա դիցուկ վերցնենք այնպիսի մի թեմա առասպելական, ինչպես Հուդիթի և Հողոփեռնեսի այդ բախումն է, ասենք, օրինակ Արտեմիշ Ջենտիլեսկիի կատարմամբ, թե ինչպես է Հուդիթը կտրում Հողոփեռնեսի գլուխը։ Եվ արվեստը այդպես կարողանում է կատարելով իր այդ դերը ցույց տալ, արձանագրել այդ կոնֆլիկտի դրվագը, կամ դիցուկ, ինչ էր Սև Քառակուսին 1914 թվականի իրականացված։ Սև Քառակուսին դա այն կրակոցն էր, որ հնչեց 1914 թվականի հուլիսի ամսին Սարաևոյ, որից սկսեց առաջին համաշխարհային պատերազմը։ Այսինքն արվեստը ինքը, եթե հանդես է գալիս իր նախնական գործառույթներով, կոնֆլիկտին վերաբերվում է իբրև մի նյութ, որ ինքը կարող է փոխանցել իբրև տեղեկություն կամ վավերագրել պատմության համար, բայց ինքը ինձ համար հետաքրքիրը ոչ այդ քան այդ ֆունկցիան է, որքան որ արվեստը ինքը հանդիսանում է կոնֆլիկտների հանգույց, կրողը կոնֆլիկտի և դիմակայում այդ կոնֆլիկտին։ Դիմակայումը բոլոր դեպքերում պարտադիր է համարվում։ Ինքը գոյանում է, արվեստը գոյանում է այդ դիմակայության շնորհիվ, մարտահրավերները դիմակայելու հաշվին։ Դա ստեղծագործական գործընթաց է ձեր կարծիքով կոնֆլիկտին դիմակայելը։ Իհարկե, բայց դա կարող է և ենթագիտակցության մակարդակի վրա լինել որոշ նկարիչների մոտ, և որոշ նկարիչների մոտ դա կարող է իսկապես գիտակցված արտահայտություն լինել։ Օրինակ, շարունակելով այդ կրակոցի թեման, Մալևիչի հետ կապված, Սև Քառակուսը, կոնկրետ թվականը չեմ հիշում, բայց երկրորդ համաշխարհայինի ժամանակ ֆրանսիական մի ամսագիր Անդրի Մացիսին կազմն է ամսագրի պատվիրում, և նա անում է դեղին ֆոնի վրա սև արև, կոլաժ է անում։ Տեսեք, արդեն մի 20-30 տարի հետո մի ուրիշ շատ խոշոր արվեստագետի մոտ նորից այդ
սիմվոլը, հա, պատերազմի արտահայտվում է այս ձևով, այսինքն արևի ձևով, դեղին ֆոնի վրա սև արև։ Այսինքն եւ բնականաբար Մատիսը շատ լավ ճանոթ էր սև քառակուսուն եւ բնականաբար մտածել է դրա մասին եւ այս ձևով է արտահայտել այդ կոնֆլիկտը, որ գոյություն ունի, հա, աշխարհում մարդկանց միջև։ Մենք սովորաբար, երբ արվեստի մասին խոսում ենք, արվեստի ստեղծագործության մասին, ավելի շատ անդրադառնում ենք անհատական կոնֆլիկտին, այսինքն ներսում մարդու ծնված կոնֆլիկտն է, որը դրսևորվում է արվեստի միջոցով, կամ հաղթահարվում, կամ հաղթահարման փորձ է միգուցե, ներքին կոնֆլիկտի հաղթահարման փորձ է արվեստը։ Իսկ երբ է արվեստը արտահայտում հասարակական կոնֆլիկտը, դուք նշում եք օրինակներ, որոնք ավելի շատ արտահայտում էին համենայն դեպս աշխարհի կոնֆլիկտը, այդ սահմանը հնարավոր է տանել, թե ոչ։ Գիտեք, ինչ վերաբերվում է արտահայտելուն, Ստեփանը ասաց, որ ինչքանով է գիտակցված, ինչքանով գիտակցված չի եւ ինչքանով է գիտակցված, բայց խաղարկված, հա, ասենք օրինակ այդպես էլ է, չէ՞, հնարավոր։ Դիցուկ, ասենք թե Կոջոյանի Տաթևի կոմունիստների գնդակահարությունը Տաթևում գտավ, հա։ Եվ հիմա որքանով էր դա կոմունիստների գնդակահարությունը Տաթևում, կամ որքանով էր Կոջոյանը այդ պատկերը ստեղծելիս ընթառաչում, այդպես ասենք, հասարակական, քաղաքական, գաղափարական պատվերին, որքանով է ինքը խաղարկում այդ ընթառաչումը, եւ անձնականի եւ հասարակականի խառնումը այդ տեղերի ամեն պահ է տեղի ունենում եւ հնարավոր չի այդպես հստակորեն սահմանել, դա ինչքանով էր անձնական, ասենք այս կամ այն թեման արտահայտել, ինչքանով հասարակական պատվեր էր, ինչքանով էր արվեստագետը բանը խաղարկում, որպեսզի անձնական խնդիրներ լուծի։ Այստեղ ամենակարևորը իմ կարծիքով կոնֆլիկտի եւ արվեստի հարաբերության տեսակետից լուծումներն են, թե ինչ լուծումներ է արվեստը առաջարկում, ինչ լուծումներ են արվեստագետներն առաջարկում, դրանով է որ ասենք թե հնարավոր է դառնում փոխանցումը, ասենք ուղերձի փոխանցումը, զգացմունքի փոխանցումը արվեստասերին կամ սերունդներին, ժամանակին ցույց տալ։ Այսինքն միայն արձանագրելը կոնֆլիկտը դեռ բավարար չէ, եթե դուք նշեցիք, որ սկզբում արվեստը այդ ֆունկցիան էր կատարում։ Ես եթե թույլ տան Ազարը, եթե մի օրինակ բերեմ, որ մի քիչ ավելի պարզ լինի։ Ասենք մենք շատ լավ գիտենք Արամ Խաչատրյանի գործը, որը կոչվում է Օդը Ռադեստի, հա, Օդը ուրախության օդը։ Իհարկե երաժիշտները գիտեմ, բայց շատ քչերը գիտեմ, որ դա պատվեր է եղել այդ գործը, եւ դա նվիրված է եղել Ստալինին, եւ այդ գործի անունը կոչվում էր Օդը Ստալինու։ Եվ 53 թվից հետո, ավելի շուտ 55 թվից, երբ այդ պլենումը հայտնի եղավ կամ համագումարը 55 թվի, եւ Ստալինը փախարակվեց եւ իջեցվեց ամբիոնից, Խաչատրյանը այդ գործի անունը ոչ մի նոտա չփոխելով դրեց Օդը Ռադեստի։ Ես կարծում եմ Նազարեթը այդ նկատի ունի, Քոջոյանի օրինակը վերելով։ Կարևորը գեղարվեստական իր արժեքն է, այսինքն կոնֆլիկտը հենց գործի գեղարվեստական բանի արտահայտչա միջոցի մեջ է, ոչ թե թեմայի։ Ավելի վառ օրինակ Բեթհովենի հերոսական սիմֆոնիան նվիրված էր, երրորդ սիմֆոնիան, Նապոլեոնին Բոնապարտ։ Բայց երբ Նապոլեոն Բոնապարտը հայտարարեց իրան կայսեր եւ ամբողջ Բեթհովենի երազները փլուզվեցին, ինքը այդ սիմֆոնիանը ոչ մի նոտա չփոխելով դրեց հերոսական։ Այսինքն մենք պիտի արվեստի գործերին եւ այդ քաղաքական բաներին, կոնֆլիկտներին նայենք վերապահումով։ Այո, ի վերջո արվեստագետի կյանքում, իր անձնական կյանքում, տեսեք, մեր արվեստագետները հիմնականում բոլորը, իմ շրջապատը, իմ ընկերները, որոնց շատ բարձր եմ գնահատում, 90-ականների, 80-ականների վերջին եւ 90-ականների սկզբի դրությամբ բախվեցին մի իրադրության, որ սկսեց փոխվել միջոցները,
մեդիան։ Մեդիան, այո։ Մտավ լուսանկար, վիդեո, սկսեցին կարողանալ հետո ինտերնետ, ուրեմն ցանցային միջոցներ եւ բախվեցին մի իրադրության մեջ եւ նաեւ տրանսպորտի հետ կապված բախվեցին մի իրադրության մեջ, որ նկար անել, գեղանկար անել դարձավ շատ բարդ, համարյա թե անհնար մի կողմից, մյուս կողմից գեղանկարչական միջոցը ինքը կարծես թե սկսեց դադարել այդ իր ունակությունները բոլոր ամբողջ բարդությունը արտահայտելու իրականության եւ տեսեք ինչ էր ստացում արվեստագետները, ովքեր նրանցից նույնիսկ ոմանք մեծացել են, ծնվել եւ մեծացել են իրենց ծնողների արվեստանոցում, ամբողջ օրը շնչել են ներքի հոտը, հետո տասնյակ տարիներ սովորել են գծանկարչություն, գեղանկարչություն, գունանկարչություն, ծավալի հետ աշխատել եւ իրենց կյանքի մի մասն են կազմում, իրենց արյան բաղադրությունն է կազմում, իրենք ստիպված են իրենց հետ, իրենց արյան ճնշման հետ մտնել բանի մեջ եւ դիմել սարքերի, որոնց որ չեն տնորինում, փորձանել սովորել այդ սարքերը, որոնք նրբությունները չեն տնորինում, եւ մենք մի ամբողջ այդպես փառահեղ արվեստագետների շրջանակ մեր շրջապատում մեր ընկերների կան, ովքեր որ անցան դրա միջով եւ բավական երկար ժամանակ, ասենք միջոցները փոխվել էր, բայց այդ միջոցների մեջ իրենք շարունակում էին մնալ գեղանկարիչ, ասենք, կամ քանդակագործ, հակասություններ, որոնք որ բերում են բախման եւ արվեստագետը ստիպված է լուծումներ գտնել, ինչպես որոնք երբեմն իսկապես էլ պրոդուկտիվ են լինում։ Այդ որ ասում եմ, որ նոր միջոցների մեջ շարունակում էին մնալ գեղանկարիչ կամ քանդակագործ, ես դրանով չեմ քննադատում, որ չեն կարողանում հա շատ էֆեկտիվ հետաքրքիր ուրեմն արդյունքները լինում այս տեղափոխությունը գեղանկարչական միջոցներից։ Շատ հաճախ շատ ավելի անսպասելի լուծումներ է տալիս չիմացող մարդը, լրիվ երբ չես տիրապետում գործիքին, այլ կերպ ես մտածում, շատ ավելի թարմ որոշ դեպքերում իհարկե։ Այս կապակցությամբ ես մի հարց կուզենայի տալ, արդեն ես տայի Նազարեթին եւ ձեզ եւ հանդիսատեսին, որ օրինակ արդյոք մենք ժամանակակից արվեստագետներ ենք հիմա ապրում 21-րդ դարի, թե մեծ հարց է միջալոց, հիմա այդ հարցը շատ է շոշափվում, թե ուղղակի գնացել է, ասենք, պոստմոդեռնիզմի շրջանից հետո, թե գնում է վերախմբավորում, որտեղ որոշ արվեստաբաններ եւ որոշ արվեստագետներ գտնում էին, որ պոստմոդեռնիզմը դա ընդհանրապես ավանգարդի վերադասավորումն էր, ինչ որ տեղերը փոխելն էր, որ ինչ որ առանձնապես ինչ որ մի նոր բան, իմ կարծիքը չի դա ուղղակի այդպես տարածված է եւ 21-րդ դարում կարծում են որոշ արվեստագետներ, որ ճիշտ ժամանակն է կարելի է վերադասավորում չանել ընդհանրապես, այլ գնալ ինչ որ մի քայլ առաջ գնալ, ինչ որ ռադիկալ ինչ որ մի ուրիշ բան անել, հիմա որքանով կստացվի կամ դա այդ միտքը ունի ապագա թե չունի, մի բան էլ ասեմ ու անցնենք առաջ, երբ ինձ շատ պաշտոնավոր մեկը հարցրեց ինչու մենք հաջողություն չունեցանք, դա 90-ականի մեջ թե այդ միջին մասերն էր, որ հարցում հաջողություն չունեցանք երկրի մեր հեղափոխությունը կամ մեր անկախությունը, հա, մենք ինչու իշխանությունը կորցրեցինք, մի ամբողջ համակարգ փոխվեց, հա, կոմունիստական համակարգից, սոցիալիզմից, հա, այնքան կապիտալիստական ինչ որ բան, դուք նկատել եք մշակույթում կամ արվեստում ոչինչ չփոխեցին, նույն դերակատարները, նույն մարդիկ, նրանք հանգիստ եկան այստեղ, նույն մշակույթի նախարարներն էին, նույն հերուստակայանի տնօրենն էին, նույն մարդիկ էին, նույն ժողովրդական արտիստներն էին, վաստակավոր դերասաններն էին, վաստակավոր նկարիչներն էին, ժողովրդական երաժիշտներ, բաները չփոխվեցին, կրողները մնացին այն մարդիկ, որ անցյալից էին գալիս։ Հետաքրքիր ֆենոմեն է սա։ Հիմա ընտրում են Եվրոպարլամենտի, եթե չեմ սխալվում, նոր ղեկավարին,
Եվ Անգլիայի վարչապետը տեսեք ինչ հարց է դնում, ինքը դեմ է, ասում է մենք 80-ական թվերի մարդ ենք ուզում բերենք դնենք 2014 թվին Եվրոպայի ղեկավար, Եվրոպարլամենտի ղեկավար։ Տեսեք ինչ հարցադրում է դնում ինքը, որտեվ դա շատ կարևոր է։ Ով է կրողը այդ իդեաների, ով է քո մարդը, որը տնորինում է արդեն և պետական լծակներին, և ֆինանսներին, և բարոյական, և բոլոր հարցերով։ Երբ ինչ-որ մի բան կորդինալ փոխվում է, բայց մի հատվածում ոչինչ չի փոխվում, մենք ունենք հիմա այն, ինչ որ ունենք։ Ինձ համար միանշանակ է, որ ստեղծագործությունը, արվեստի ստեղծագործությունը, 20-րդ դարի ընդհանրապես արվեստը երազանքն էր արվեստագետների ամբողջը, ավանգարդի երազանքներից մեկը, որ արվեստը տարածվի, արվեստը դառնա այդպես համընդհանուր, տեղի ունենա ինչ-որ իմաստով տոտալիզացիա, հիմա դա տեղի է ունենում, և շատ հաճախ մենք տեսնում ենք, որ արվեստի խնդիրներ, արվեստի կենտրոնական խնդիրը դա սիմվոլիկի արտադրությունն է, այս խնդիրը, այս ֆունկցիան տեղափոխվում է արվեստի ոլորտից, տեղափոխվում է ուրիշ ոլորտ, տնտեսության ոլորտ, քաղաքականության ոլորտ, այսինքն սիմվոլիկը արտադրվում է քաղաքականության մեջ ավելի շատ, տնտեսության մեջ, արտադրության մեջ ավելի շատ, եւ արվեստին կարծես թե չի մնացել այդ բանը, այսինքն հիմա բախվում ենք այս իրադրության հետ, այդ էլ մեր ձեռքից խլեցին։ Փորձենք հասկանալ, դա որպես բնական տրանսֆորմացիա է կնկալում, որ դա էլ է վերցվել արվեստի ձեռքից, թե ընդհակառակը դեֆորմացիա։ Ես կարծում եմ, որ արվեստ այն իմաստով, որ իմաստով, որ մենք ասում ենք պրոֆեսիոնալ արվեստ, պրոֆեսիոնալ արվեստի դաշտ, ինքն իր խնդիրները ունեցող առանձին, ինքն իր տնտեսությունը ունեցող առանձին եւ այլն, դա այդպես անժամանակյա մի բան չի, դա պատմական բան է, այսինքն 1000 տարի առաջ չի եղել դա, ընդամենը մի 6-700 տարվա պատմություն է այդպես, և հետո էլ չի, և մենք ապրում ենք այդ ժամանակաշրջանը հաղթահարելու փուլը, եկեղեցական արվեստը դա արվեստ չի դասական իմաստով, և դրանից էլ առաջ էլ, հիմա մենք ապրում ենք այս փուլը, թե ինչպես պիտի ընկալենք այն, որ աշխարհում արտադրվող պատկերների և այդ պատկերը արտադրողների 99.99%-ը նկարիչներ չեն։ Պատկեր սրանից մի քանի 100 տարի առաջ միայն նկարիչներն էին արտադրում։ Այսօր նկարիչների կողմից արտադրված պատկերների քանակությունը ընդհանուր քանակության մեջ հասնում է գրեթե 0-ի։ 0-ի։ Ամեն րոպե մենք կարող ենք մեր գրպանից հանել մեր հեռախոսը եւ այդպես պատկերել աշխարհին հարյուրավոր պատկերներ։ Սա ինչ է, ինչպես պիտի նկարիչը մոտենա այս իրադրությանը, ինչ պիտի անի, նկարիչների շատերի մոտ ձեռքերը կարող են պարզապես այդպես։ Գիտես, այդտեղ կոնֆլիկտ կա, Նազարեթ, այ կոնֆլիկտի հետ, մեծ կոնֆլիկտ կա, օրինակ, տեսեք, հիմա երկու մասի է հասարակությունը բաժանված, տոկոսային հարաբերությունը թողենք մի կողմ, առաջի մասը, այսինքն ընդունում է հաճախ անգիտակից ձևով, այսօրվա գլոբալիզացիան և այդ ստանդարտիզացիան, ամեն օրվա իր կյանքը համապատասխանում է 21-րդ դարի կյանքին, նկատի ունեն սպարողական բանը, հա, չենք մտածում, առավոտեր ենք ենում էլեկտրական թեյնիկը դնում ենք, այնտեղ սուրճ ենք եփում, խմում ենք, և այլն, հագուստը, և այլն, ամեն ինչը, հա, ավտոմեքենա, և այլն, չնայած ավտոմեքենայի մեջ ես հաճախ տեսել եմ, որ խաչքար է դրած, հա, 2014 թվի մոդել են, վերջի, ոնց որ ժողովուրդն է ասում վերջի պիսկ, հա, մեքենա է, բայց մեջ է ինքը մի անկյուն է ստեղծել, այնտեղ խաչքար է դրել, հետևը մորթի է դրել, աղվեսի, այն հետևի պատուհանի մոտ, չէ, դուք էլ տեսած կլնեք, այդ կոնֆլիկտը կա ներքին, ինքը անգիտակից ձևով օգտվում է այսօրվա ժամանակակից կյանքից, օթանավներից եւ այլն, բայց ներսում ինքը մնացել է կոնսերվատիվ, ես չեմ ասում լավ թե վատ, դրա մասին չի խոսքը, ինքը շատ կոնսերվատիվ է, արվեստի մշակույթի ընտրության մեջ մնում է շատ կոնսերվատիվ, որովհետև դա ընդունվում է ծափահարություններով, այսինքն այդ կոնսերվատիվ անընդհատ քարոզվում է,
Հա, բայց հարց է ցակում, արդյոք դա արվեստագետը ինչ անի, մեկ մի տեսակ մեջտեղում է, որտեվ եթե դու լինում ես ինչ որտեղ պահպանողական եւ հիմնված ես քո տրադիցիաների վրա, ազգային եւ այլն քո ինքնության, հա, հայ լինելու եւ այլն, դա դիտվում է գլոբալ աշխարհում, ու այդպես տենց են ասում, եւ ես էլ եմ նկատել դա, դա դիտվում է որպես ֆոլկլոր, վատ իմաստով, ազգագրական մի բան, քեզ պրոֆեսիոնալ աշխարհի մասին է խոսքը, քեզ մի տեսակ բան են նայում։ Հասկանում եք, երբ գալիս են Հայաստան եւ դու տանում ես ինչ-որ թանգարաններ, բան իրենց ցույց ես տալիս, բան իմաց մարդիկ, ոնց որ դու իրանց տանես 19-րդ դար։ Ասենք գնում ես ժամանակակից արվեստի թանգարան Երևանում, բան իմաց մարդիկ, խնդիրը արվեստի գործերը չեն, որ այնտեղ ցուցադրված են, այլ այդ ինստիտուցիան, ժամանակակից արվեստի թանգարանը լիարժեք չի գործում, ինքը մնացել է լավագույն դեպքերում 60-ական թվեր 20-րդ դարի, ոչ մի բան չի արվում ինստիտուցիոնալ առումով, դրա համար եմ ասում, ժամանակակից ենք թե չէ, մեր ամբողջ բանով անհատների մասին չի խոսքը։ Շարունակում ենք զրուցել կոնֆլիկտի մասին արվեստում։ Տաղավարում ես հետ ժամանակակից արվեստի ինստիտուտի տնօրեն Նազարեթ Կարոյանը եւ նկարիչ Ստեփան Վերանյանը։ Եթե փորձենք ամփոփել մեր զրույցի առաջին հատվածը, կոնֆլիկտների ախտորոշումը արվեստում, ինչպիսի կոնֆլիկտների է հանդիպում արվեստը եւ արվեստագետը, ապա կարելի է հավանաբար ասել, որ դա կոնֆլիկտն է ժամանակի հետ, տարածության հետ, ժամանակաշրջանի հետ, հասարակարգի հետ, որի մեջ մտնում են բոլոր պետական, քաղաքական, ռազմական, հավանաբար այսինքն տվյալ պահին հասարակական կյանքում տեղի ունեցած իրադարձությունները եւ վերջապես անհատական կոնֆլիկտը, որովհետեւ ինչպես դուք ձեր խոսքում մի քանի օրինակներում էլ բերեցիք, դժվար է ասել անհատական որ կոնֆլիկտն է արտահայտվել, ենթադրենք որևէ ստեղծագործության մեջ, որը թվում է թե պատմական որևէ դրվագի արձանագրում է գեղարվեստի լեզվով։ Միջոցի հետ ամենակարևորը։ Եվ ամենակարևորը տեխնիկական կամ տեխնոլոգիական կամ մեդիա միջոցների հետ, որը հավանաբար կարելի ասել մեր ժամանակի ամենախոշոր կոնֆլիկտներից է, որը արվեստագետը պիտի հաղթահարի, որովհետև ինչպես իմացանք, արվեստագետը պարտավոր է կոնֆլիկտների լուծում առաջարկել, որպեսի մնա արվեստագետ, այսինքն դա ստեղծագործական աշխատանք է։ Պարտավոր չի, կարծում եմ, բայց լավ կլիներ։ Համենայն դեպս հավանաբար ակնկալիքը արվեստագետից նաև դա է։ Չէ՞ որ ամեն մարդ պիտի լինի ստեղծագործող։ Արվեստագետը առավել եւս պիտի լինի ստեղծագործող։ Արվեստագետները կոչված են ցույց տալու, ոգեշնչելու մյուս մարդկանց եւս ստեղծագործող լինելու։ Իսկ առանց ստեղծագործության հնարավոր չի, իսկապես առանց արարման հնարավոր չի ոչ միայն որ արվեստագետ ապրի, այլև սովորական մարդ։ Արվեստագետները պարզապես օրինակներ են, այդ լուծումները, այն հնարքները, այն բաները, միացումները, որ տալիս են, շատ տարօրինակ, ոչ ակնհայտ, հա, եւ որի արդյունքում այդ չափով մեծանում է, ուժեղանում է, ասենք թե պատկերը այս իրադրությունից դուրս գալու, որ դա փոխանցվում է եւ մարդիկ կարողանում են վերցնել այդ էստաֆետը իրենց կյանքերի մեջ, կարողանալ գտնել այդ լուծումները։ Սա կոնկրետ այդ է պատճառը, որ արվեստագետից ակնկալվում է նաեւ լինել այսպես ասած մտավորական։ Ինչու եմ ասում այսպես ասած, որովհետև դա ստերեոտիպային արդեն արտահայտություն է դարձել, ինչ որ բարոյական ծանրաբեռնվածություն է հասարակություն է դնում նաև ստեղծագործող մարդու ուսերին։ Ես կարծում եմ, այդ վերագրումները գալիս են նրանից, որ արվեստագետը մտավորական չի։ Ես էլ եմ այդպես։ Արվեստագետի ստեղծագործության մեջ մտավորական աշխատանքի մաս կա, բայց արվեստագետի ստեղծագործության մեջ նաև արհեստավորի
արհեստավորական մասկա, աշխատանքի, այսինքն մեխանիկական սև աշխատանքի մասկա։ Չէ, ես նկատի ունեի ոչ միայն տեխնոլոգիաները կամ տեխնիկաները, այլ նաև հենց մտավորականի, այսպես ասած, բարոյական ենթատեքստը, որ ինքը պիտի մարդ, արվեստը մարդուն մարդ պիտի պահի, հետևաբար արվեստագետը նաև պիտի լինի մեկը, ով խրախուսում է, այո, բայց ոչ անձի մեջ։ Գիտեք, այդ կոնֆլիկտը երևի մեր ժամանակների ամենախոշոր կոնֆլիկտներից մեկն է, ինչն ենք մենք ապնկալում արվեստագետից։ Մտավորական ամենաշատը օգտագործում է սովետական գրության գաղափարախոսությունը, որտեղ ուրտեղ ես չեմ հասկանում, ինչ բան է մտավորական, որտեղ ես կարող եմ քներես Նազարեն ջան, որտեղ ես կարող եմ ուղղակի նայել Նազարեթին, ու գիտեմ իրեն եւ ասել, ինքը արվեստաբան է։ Հա, կամ նայեմ իս ընկերոջս եւ ասեմ, ինքը բանվոր է, այն գյուղացի է, այս նկարիչ է, այն երաժիշտ է, ինչ է նշանակում մտավորական։ Այդ սովետական բանն էր, գաղափարախոսությունից եկած մի գաղափար է, որը մինչև այսօր շարունակվում է, դրանից էլ կոնֆլիկտն է առաջանում։ Մենք հին բանը բերում ենք, ընդ որում մտավորականն էլ նոր տերմին է, օրինակ եթե վերածնության ժամանակ կամ բարոկոյի ժամանակ ասեն, չկար այդ բառը կամ այդ ձևակերպումը։ Ես մի փոքր ուզում եմ հասկանալ, էլի փորձեմ մի քիչ բարձրաձայն մտածել, որտեղ ամբողջ որտեղից ինչա է այդ, ինչու է այդ պահանջի շարունակ առաջանում։ Խնդիրը ռեսուրսների մեջ է։ Կարծեք թե մեր երկիրը չի հասցնում և մարդկային ռեսուրսների, և տնտեսական, և նյութական, ֆինանսական, քաղաքական, կոմունիկացիա չի հասցնում ապահովել, դիմագրավել բոլոր մարտահրավերները և մարդիկ միջոցները, և այդպես փոխառություններ է կատարում։ Ովքեր են մտավորականներ կամ ինտելեկտուալները, հա, փորձենք սա բանանել, դա առավել այդպես ցայտուն բանով, ասենք թե ֆրանսիական կոնտեքստում եւ ռուսական կոնտեքստում այդպես դրսեւորված մտավորական են համարվում նրանք, ովքեր ոչ միայն մտավոր աշխատանք են կատարում, այլև կեցվածքը համապատասխանում է իրենց մտավոր աշխատանքին, իրենց կեցվածքը իրենց մտավոր աշխատանքին համապատասխանում է։ Հիմա եթե բերենք մեր իրականություն եւ արվեստի իրադրություն, արվեստագետը, ով իսկապես կատարում է իր աշխատանքը իբրև արվեստագետ, ստեղծագործում է եւ գտնում է լավագույն լուծումներ եւ ինքը ճանաչելի է և իր այդ առաջարկած լուծումների, ստեղծագործական լուծումների, որոնք որ ոգեշնչել են մարդկանց, այդ արվեստագետը, եթե իրեն հարցնեն, եթե իրեն ներգրավեն, ես չեմ կարծում, որ իրենից անմասն լինի մտավորական, մտավորականի կեցվածքը։ Այն կոչերը, որ հնչում է, բա ուր են մտավորականները, այսինքն ի՞նչ անենք, Զորի Բալայանի նման ռուս ցարի նամակ գրենք, ի՞նչ, այսինքն, բայց դա ողբերգություն է, դա ֆանտաստիկ կոնֆլիկտ է, այսինքն իրեն մի մարդ իրավունք է վերապահում եւ ազգի անունից, հա, ինչ որ նամակ է գրում, հա, ընդ որում գրում է ուրիշ մի նախագահի, ոչ թե մեր երկրի արտենիականը, դա չէ, կարևորն այն է, որ պարոն Կարոյանը նշեց ռեսուրսների պակասությունը, սակավությունը ռեսուրսների, որովհետև այդ պահանջները, որոնք այդ կոչերը, որոնք մեզ թվում են կարող է հիմա բավական հնացած տրաֆարետային, այնուհանդերձ դրանց հիմքում որոշակի պահանջմունքներ կան, հակառակ դեպքում դրանք պարզապես կմարեին ժամանակի հետ, եթե ոչինչ ուրիշ չպատահերել մտավորականի որոնումը։ Այո, միգուցե դա գալիս է հենց այդ բարոյականի, բարու ստեղծագործականի, որը դրական է ընկալվում արարման, այդ կյանքի փոփոխության ակնկալիքից, որը ավելի շատ մարդկությունը կամ հենց թեկուզ մեր ժամանակակից հայաստանյան բնակչությունը տեսնում է ստեղծագործողի մեջ, փնտրում է ստեղծագործողի կերպարում, ակնկալում է նրանից, որը հետև հասարակական այլ դաշտերում բարոյական կապիտալի փոշիացում է ուղակի, և այդ պահանջմունքների բավարարում էլի ստեղծագործող մարդուց է մնում։
Չկա արդյոք դրա մեջ այդպես օբյեկտիվ հատիկ։ Ես դրական եմ գնահատում այդ հարցի թեկուս ռետորական հնչող, բա ուր են մտավորական, դրական եմ դրա արկայությունը, գոյությունը։ Դա իսկապես ցուցիչ է նրա, որ հասարակությունը փնտրում է ինքն իր մեջ, փնտրում է ելքեր, ինքն իր մեջ փնտրում է միջոցներ, ռեսուրսներ, որպեսզի պարզապես կարիք կա բացի այդ ռետորականությունից կոնկրետ պրակտիկ աշխատանք, հարց տվողը փորձեր փնտրել եւ գտնել։ Իսկ այդ ժամանակ արդյունքի իսկապես կարողանային, այլապես եթե դու հարց ես տալիս եւ հարց տալով գնում ես այնտեղ, որտեղ որ մտավորականներ չկան, նշանակում է հարցը անիմաստ հարց է կամ ձև ես անում, որ դա քեզ մտահոգում է։ Ես դրական բան ասեմ, այդ հենց է ձեր բարձրացած հարցի վերաբերյալ։ Մենք գիտենք, որ ասենք, փայլուն նկարիչներ ունենք, չէ՞, մեզ ներշնչել են, որ մենք ունենք փայլուն նկարիչներ, եւ իսկապես ունենք։ Հիմա ի՞նչ եք կարծում, մեր մեծ ամենաեկեղեցում Գրիգոր Լուսավորիչը մինչև այսօր, կարծում եմ, շուտվանից չեմ մտել, Վարդգես Սուրենյանցի խորանում վերատպությունն է կախած։ Ընդ որում, ես մասնակից եմ եղել եւ գիտեմ, որ ստեղծվեց հանձնաժողով եկեղեցում, շատ հարգված մեր արվեստաբաններ եւ նկարիչներ այդ հանձնաժողովի մեջ էին, մրցույթ հայտարարվեց եւ հարյուր քանի նկարիչ մասնակցեց մրցույթին, որ Տիրամայրը Քրիստոս Մանուկով լինի խորանում։ Ժամանակակից եկեղեցի է, հա՞։ Ես նկատի ունեմ ճարտարապետական լուծումները, նկատի ունեմ նոր կառուցված եկեղեցի, բնականաբար խորանում դիլիներ այսօրվա նկարիչի գործ։ Եվ չընտրվեց։ Չեք վստահում մեզ, բա մենք ում նկարիչներն ենք։ Ճարտարապետին վստահում եք, նոր եկեղեցի է կառուցվում, նկարիչին չեք վստահում, եւ այլն, այսպես կարող ենք շարունակել։ Ես ուզում եմ մի քիչ ավելի կոնկրետ բաներից խոսենք, որ հասկանալի լինի այդ կոնֆլիկտը, որ տեղի է ունենում։ Եվ մյուս հարցերում էլ ստեղծում է ինչ-որ հանձնաժողով, գիտակ մարդկանց, հետո չեն ընդունում այդ մարդկանց բանը, եզրակացությունը կամ որոշումը։ Մեկ է անում են ինչ-որ անում։ Այսինքն արվեստի արտադրության մեխանիզմի մասին է այստեղ խոսքը, ես չէ, չէ, արտադրության չի վերաբերվում, վերաբերվում է գնահատմանը, գնահատմանը եւ ռեսուրսներին, որ ասում են, վերաբերվում է վերաբաշխմանը, բանի վերաբաշխմանը, այդ գնահատականի դիրքերի վերաբաշխմանը, այսինքն ի վերջո իշխանության մասին խոսքը, ով է իշխանությունը, ինչ միջոցներով է այդ իշխանությունը պահում։ Ինչ իմանանք, դիրքը կորցնենք, որոշումներ կայացնելու հնարավոր, հետո ինչ կլինի, մենք որտեղ կհայտնվենք։ Արդյունքում ստացվում է, որ հնարավորությունները եղած չեն կարողանում ճիշտ գնահատվել։ Այո, եւ արվեստագետների, եւ ընդհանրապես գնահատելու մեխանիզմը չի զարգանում մեր մեջ։ Արդյունքում գնահատելու հնարավորությունը ուրիշների մոտ ենք փնտրում։ Այո։ Մոսկվայում ո՞նց կգնահատեն մեզ, ո՞նց կնայեն մեզ։ Այսինքն, ես արվեստի բանով ասեմ, Երևանում գտնված Մարտիրոս Սարյանի ստեղծագործություն, ենթադրենք, ատրիբուցիա հանելու համար Երևանցի էքսպերտի գնահատականը հաշիվ չի։ Չի։ Մոսկվացի էքսպերտ, այսինքն այո, հայ մեծագույն տանում են դիտի արվեստի բանը չի անցնում արվեստագետի ստեղծագործողի գնահատական ատրիբուցիան էքսպերտը չի անցնում Մոսկվան։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Մեր էքսպերտը էքսպերտ չի, մեր նկարիչը նկարիչ չի։ Մի գուցե, հիմա եթե բերենք փաստական բանի, հա, այդպես ասենք, էքսպերտ։ Մի գուցե որակական իմաստով ինչ որ զիջումներ կան։ Դա նշանակություն չունի։ Երբ որ դու զիջում ես, դա սիմվոլիկ բան է։ Երբ որ Մարտիրոս Սարյանին քո, ասենք թե նոր արվեստի ամենախոշոր դեմքին, ասենք թե ատրիբուցիաներով զիջում ես Մոսկվայի, այդ նշանակումը
Այդ զիջումը հենց այնպես չի եղել։ Մենք մասնակից ենք, մենք ա մեր գործով, հիվածքով, ամենօրյա հոնդեղից չեն ասել։ Մենք հեղություններով նպաստել ենք դրա։ Այո, իհարկե։ Բայց փաստա դա։ Եվ ստացվում է, որ գնահատելու մեխանիզմ, որպես այդպեսին մենք չունենք, մենք չգիտենք լավ ենք արել թե վատ ենք արել մեր ամենօրյա արածը։ Ով պիտի ասի, ո՞նց պիտի առաջարվես, եթե չես կարող գնահատել քո արածը։ Եվ դա շատ տարածված բան է, դա դեռ Սարյանն է, մի Հայաստան, մի Սարյան։ Իսկ ինչ ասի, ասենք, իմ սերնդի նկարիչը։ Այ, եթե Նազարեթն էլ ասենք գրում է իմ մասին, կամ Յուսի, հա, իր կոլեգաների, արվեստագետների մասին։ Բայց եթե Աստված ճանի, ինչ որ անունով արվեստաբան գրի դրսից, այստեղ սկսում են բրավո բիսերը։ Բայց նկարը նույնն է, այսինքն նկարիչը նույնն է, այսինքն մենք տվել ենք դա։ Մենք այդ ամբողջ բանը տվել ենք, մեր անկախությունը այդ առումով տվել ենք։ Այդ դա կոնֆլիկտ է, մեծ կոնֆլիկտ է, երբ դու քո երկրում էմիգրանտ ես, հա։ Անդորում խոսքը չի վերաբերվում նրան, որ այդ չի պիտի լինի այդ տեղափոխությունները, այդ կոմունիկացիան։ Այո, դա ցիկ պիտի չլինի։ Բայց երբ որ դու քո ներսում չունես, չէ, դա արդեն քաղաքական խնդիր է, քո ներսում չունես գնահատման չափանիշ, քո ներսում չունես հաստատություններ, ովքեր որ նման չափանիշներ են արտադրում, այսինքն քո ամբողջ համակարգը, այո, ինստիտուցիոնալ հաստատութենական դատարկ, այսինքն կարելի է ամփոփել հաղորդումը գոնե այն ախտորոշմամբ, որ արվեստը այսօր կանգնած է նաև անկախության առջև, որպես կոնֆլիկտ նա տեսնում է իր ինքնուրույնության ինստիտուցիոնալ իմաստով նաև իր անկախության եւ ինքնիրացման լեգիտիմության խնդիրը։ Ա մեծ իմաստով, եթե ասենք տնտեսության, արվեստի տնտեսության, որտեղ տնտեսական հիմքեր չեն զարգանում, բայց որը տեղափոխվում է նաև սիմվոլիկ դաշտ։ Այո, բնականաբար, թե կորցնում ես տնտեսություն, չկա նշանակում, չեն բարձրանում հաստատությունները, շուկան չի բարձրանում, չկան չափանիշներ գնահատման, ոնց որ ասենք կենտրոնական բանկը ամեն օր մեզ տալիս է արտարժույթի գներ, արվեստի մեջ դա հնարավոր չի ճշտել, հնարավոր չի գտնել մի հաստատություն, եթե նույնիսկ կա հասարակական առումով, հնարավոր չի գտնել այն հաստատությունը, որի ասածը կամ չափանիշա, այսօրվա ենթադրենք արվեստի իրադրության հետ կապված, եւ դրանից էլ գալիս է արվեստագետի չափահովված լինելը, այդ արվեստի իր միջավայրը կարգավորելու, ինչպես Նազարեթը ասել, պայմաններ ստեղծելու, լիարժեք ստեղծագործելու համար, որովհետև օրինակ, եթե կոլեկցիոներ գալիս է ուզում է նկար առնի, ա չեն հավատում, չէ՞, գնում են ժամանակակից արվեստի վերջով, այնտեղ մեր գոլեգաների շատերը ներկայացված են, գնում են պատկերացրա մեր գոլեգաներից, որոնք ապրում են այսօր, ներկայացված են, նա գերադասում է առնել մի նկարիչի, որը մահացած է, որովհետև չի վստահում մեր ինստիտուցիաներին։ Ինքը արդեն վստահում է, այ որ այնքան բան է գրված, հա, նա գերադասում է առնել վաղչանված մի նկարիչի գործ, դրա համար մենք շուկա էլ չունենք արվեստի, ու արդեն Մոսկվայից կամ չգիտեմ որտեղից ինքը ցուցակով է գալիս, ասում է Բաշբեկ Մելիքյան եմ ուզում, Քոչար եմ ուզում, Սարյան եմ ուզում, մեծ կոնֆլիկտ է, տեսեք, ու շատ վիրավորական է միևնույն ժամանակ, հետո էլ զարմանում ենք, դե դրա համար էլ երիտասարդները թողում գնում են, նաև արվեստագետները, մեծ խնդիր է սա, շատ մեծ, չեն վստահում, լեգիտիմ չեն, իրենք իրենց չեն վստահում։ Այս մշակույթի նախարարությունում ես գիտեմ մարդիկ, որոնք աշխատում են բաժնում ժամանակակից այդ բանում, նրանք պարզ հայտարարում են, մենք չենք սիրում եւ չենք ընդունում ժամանակակից արվեստը։ Սա փաստ է, ես քանի անգամ լսել եմ անձամբ, ինքը չի թողի, որ ես ստեմ։ Այսինքն, բա դու ինչի ես աշխատում այդտեղ, դու ում, հա, դու ում բանն ես պատասխանատու ես։ Այսինքն դու աշխատում ես մի տեղ եւ դու չես սիրում այն արվեստը, որ այսօր ստեղծվում է Հայաստանում։ Ինքը սիրում է Վահրամ Փափազյան, որին չի էլ տեսել, չի տեսել։ Այդ տեսեք, մեծ կոնֆլիկտ է։ Պաստորեն, արվեստը կարելի է ամփոփել, որ նաեւ ինքնության ձևավորման խնդիր ունի, որի մեջ մտնում է եւ գնահատումը, եւ լեգիտիմացումը,
միգուցե։ Գիտեք, շատ բարդ մի թեմա է կտրել։ Ավելի պրոդուկտիվ կլնի, ոչ թե ես եւ Ստեփան Վերանյանը նստեինք, խոսեինք, այլ տենց միջ բնագավառային լիներ, եւ դա այդպես մի հատ բանի նախագծի շրջանակներում հետաքրքիր այլ ֆորմատի նաեւ արդյունքներ ունենար։ Եթե մենք կարողանանք հաղթահարել այդ կոնֆլիկտը, միգուցե կունենանք նաև այլ ֆորմատներ։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ 3-րդ հազարամյակի տաղավարում կոնֆլիկտ թեման կշարունակվի։ Ամենայն բարիք։